Կովկաս հյուրանոցային համալիր։ Լիարժեք հանգիստը երաշխավորված է։ Հեռախոս 060 50 11 77։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Դատական համակարգի բարեփոխումներից ընթացքից կխոսենք անկախ դատավոր հասարակական կազմակերպության ղեկավար Պարգև Օհանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օհանյան, անդրադառնանք վերջին իրադարձություններին։ Մարտի 1-ի զոհերի իրավահաջորդները և նրանց ներկայացուցիչները հրաժարվել են ֆիզիկապես մասնակցություն ունենալ դատական նիստերին։ Այդ մասին հայտարարվել է մամուլի ասուլիսի ժամանակ և Մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների փաստաբան Տիգրան Եգորյանը նշել է, որ դատավարությունը վերածվել է թանկարժեք ժամավաճառության և ֆարսի, և որ դատարանի բակում և դատարանում տեղի են ունենում, տիրում է կամայականություն և ամենաթողության, թողտվության մթնոլորտ։ Ըստ ձեզ այս ամենը ինչպես կանդրադառնա այս կարևորագույն գործի քննության վրա։ Ես հուսով եմ, որ առանձնապես չի անդրադառնա, որովհետև ճիշտ է արել, որ հրաժարվել է մասնակցել։ Ես այդ մասին կարծեմ հենց այս սեղանի շուրջ խոսել եմ։ Կարծում եմ, իրենք գլխից պիտի չմասնակցեին, թեև ես մեղադրանքին ծանոթ չեմ, բայց որքան գիտեմ, այնտեղ տուժողների վերաբերող հետևանքի մասին խոսք չկա, այսինքն տուժողը տուժող է, եթե մեղադրանքում առկա է, այսպես ասենք, հա, ձևակերպում, որ մեղադրյալին մեղսագրվող արարքի հետևանքով տուժել են այս անձինք, բարոյապես, ֆիզիկապես կամ, որքան գիտեմ, դա չկա, թե ինչու են, ինչ հիմքով են մասնակցում, կարևոր չէ այս պահին, բայց կարծում եմ, որ ճիշտ են արել, լավ է, ուշ քան երբեք, առավել ևս, որ ցավով պետք է արձանագրենք, ոչ միայն ոչինչ չի փոխվել, այսինքն չի էլ կարող փոխվել, ես ձեզ ասեմ, գիտեք, շատերը կարծում են, որ այստեղ ինչ-որ կամք է պետք և վերջ, այստեղ միայն կամքը քիչ է։ Ենթադրենք Աննա Դանիբեկյանը մեծ կամք ունի, որպեսզի արագ ավարտի այս գործը, և ենթադրենք պաշտպանական կողմն էլ ու բոլորը, դատավարությունը թույլ չի տալիս։ Մեր դատավարի, սա խոսել եմ, դատավարության օրենսգիրքը կոնկրետ շատ մաշված է և բարոյապես, և ֆիզիկապես լիքը հակասություններ և թերություններ կան, և թույլ չի տալիս։ Դրանից օգտվում է պաշտպանական կողմը և ճիշտ անում, բնականաբար պիտի օգտվի, բազմաթիվ միջնորդություններ, բացարկներ, մյուս, մյուս, մյուս։ Քննարկումները, մի խոսքով, փակուղի է, և ավելի շատ ցավոք պիտի արձանագրենք, որ մենք ունենք ոչ թե դատավարություն, այլ բեմականացում դատավարության, բեմականացում, քան թե բուն ըստ էության դատավարություն։ Բնականաբար ունենք այն, ինչ ունենք։ Սակայն նույն իրավահաջորդների փաստաբանները բարձրաձայնում են այն մասին, որ իրավապահ մարմինների կողմից իրենք հակազդեցություն և սաբոտաժ են տեսնում, որի նպատակն է խոչընդոտել այս գործի բացահայտմանը։ Եվ շատերի կարծիքով այս ամենը խոստացված, սակայն չիրականացված խորքային վեթինգի արդյունք է։ Սաբոտաժում կողմից։ Իրավապահ մարմինների կողմից, որպեսզի գործը բացահայտվի մարտի 1-ի գործի բացահայտման գործընթացում։ Չէ, դա գիտեք, էլի, այսպես ինչ-որ դավադրության տեսությամբ։ Ես ընդհակառակը, իրավապահ մարմինները կարծում եմ շահագրգռված են, որ ասում եմ, քիչ կոպիտ ասած, ներողություն եմ խնդրում, իրանք է պրծնեն, մենք է պրծնենք գործից, հա։ Վերջին հաշվով գիտեք, հա, ցավալի դեպք է, ցավում ենք, խոնարհվում ենք զոհերի առաջ, բայց հարազատների, բայց հասկանում եք, դե հիմա եղել է, դեպքը եղել է, դե չի կարելի անվերջ սգալ, հա, այդ լավ բան չի կարծեմ հոգեբանության տեսանկյունից էլ, չէ, ասենք ցեղասպանության մասին, որ հա խոսում ես, ասում ախր դե ճիշտ չի լինի, դե մի քիչ, հա, այդ օրինակ այդ հուշարձան դնելն էլ ըստ իս լուրջ չի, դες վերցնենք, չգիտեմ, կորոնավիրուսի զոհերի համար է պիտի տնենք հուշարձան։ Բայց դե Այնպես որ ես այդտեղ չեմ տեսնում ոչ մի սաբոտաժ։ Շատերի խոսքով եւ կարծիքով իշխանությունը անկարող է իրականացնել հետեւողական եւ բովանդակային իրավական քաղաքականություն եւ գտնում են, որ հենց բոլոր այդ դատական համակարգի բարեփոխումները այս իշխանությունների աքիլեսյան գարշապարն են։ Գիտեք, ինչ որտեղ այո, եւ դա ամենուրեք է, այստեղ չէ։ Դատական համակարգը միշտ բարդ համակարգ է, այսպես ասած, հատկապես որ այնտեղ շահերի բախում կա, այսպես ասած, ինչ որտեղ ճակերտավոր, հա։ Այսինքն դատաիրավական, որ ասում ենք, կարծես թե մի միասնության մասին ենք խոսում, բայց այդպես չի։ Չէ՞ որ, ասենք, ամբողջ ոստիկանությունը, դատախազությունը, ԱԱՑ-ն, ՊԵԿ-ը, նրանք մի կողմում են, դատարանը առանձինը, պաշտպանականը մյուս կողմն է մրցակցության, այսպես ասած, մեղադրող կողմ, պաշտպանական կողմ։ Այդտեղ հակասություններ կան, եւ այդ հակասությունները սրվում են սուբյեկտիվ, օբյեկտիվ հանգամանքներում, օբյեկտիվ օրենսդրության թերություն, դատական պրակտիկայի թերացումներ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ իհարկե նաեւ կախված անձանցից, պաշտոնատար անձանցից եւ մարմիններից։ Եվ միևնույն ժամանակ քննադատություն է հնչում մասնագիտական համայնքի կողմից, անկախ էքսպերտների կողմից, որ դատաիրավական բարեփոխումների այս գործընթացում իշխանությունները սխալը սխալի հետևից է գործում եւ էլ ավելի է խճճում իրավիճակը եւ տանում դեպի փակուղի։ Որքանով են արդարացված այդ քննադատությունները ըստ ձեզ, ինչպես նաեւ խորքային վեթինգի վերաբերյալ հարցին կխնդրեի պատասխանեք։ Ճիշտն ասած, ես չեմ զլանա ինքս էլ քննադատեմ, թե, բայց ոչ դատեմ։ Ես սխալների շատ չէի խոսի սխալի մասին, որովհետև ես գտնում եմ, որ բան չեն արել կամ բան չեն անում կամ քիչ են անում։ Ըստ էության, օրենսդրության բարեփոխումներ չեն եղել։ Սահմանադրական փոփոխությունները Աստված գիտի երբ կլինի, հանրաքվե կկայանա, չի կայանա, այս չգիտեմ, հիասթափված, ճնշված ժողովուրդը կգնա հանրաքվեի եւ այլ, բայց ասենք եւ բաներ կան, որ պարզապես կարելի է անել, հասկանում եք, առանց ինչ-որ, ես չգիտեմ ինչի չի արվում, գուցե դե չեն հասցնում, ավելի կարևոր հարցեր կան, դժվար է ասել է, բայց իմ կարծիքով շատ պարզագույն։ Քրեական դատավարության օրենսգիրքը կարելի է չբարեփոխել, այնքան պարզ է դա։ Ընդամենը պետք է մասնագիտական հանձնաժողով ստեղծել, որտեղ ԱԺ-ն չի կարա, դեռ չկան այդ փորձառու մարդիկ, նու, եթե կան էլ զբաղված են, բան։ Ընդամենը պետք է ստեղծել մասնագիտական հանձնաժողով, մշակել նոր օրենսգիրք, կան նախագծեր։ Շատ արագ մի ամսում դա կարելի անել։ Ինչ վերաբերում է վեթինգի, խոսքով հաճելի հա շատերիս համար, բայց գործնականում դժվար իրականացվող այսպես պրոցես է, բնական է, որ չի ստացվում։ Բայց հենց այդ ամուսնությունը, այսպես ասած, սահմանադրական դատարանի եւ վճռաբեկ դատարանի, կարծում եմ, հետապնդում է նաև վեթինգի նպատակ եւ ես չեմ խուսափում, ի դեպ ես գտնում եմ, որ իզուրել ոմանք վախենում են այդ բառից, որ այստեղ քաղաքականություն չկա, քաղաքական ոչինչ չկա, իրավական ընթացք կա։ Չի կարող նման պրոցեսը չլինել քաղաքական։ Եվ այդտեղ վատ բան չկա, քաղաքականությունը չի նշանակում պոլիտիկա, կառավարելու արվեստ։ Պետությունը ինքը պարտավոր է այդ կառավարման ընթացքը լուծել, հարցը լուծել։ Եվ հիմա այդ ամուսնությամբ կարծում եմ նաև վեթինգի, այսպես ասած, հարց է ուզում լուծել ու գտնել, ելնելով ձուկը գլխից է հոտում, այսպես ասած, կանխավարկածից։ Իսկ ինչ ռիսկեր հնարավոր կարող են լինել, որովհետև կա միջազգային պրակտիկայում Գերագույն դատարանի թե դրական եւ թե բացասական փորձ, ինչպես այն կտեղայնացվի Հայաստանում, հաշվի առնելով մեր դատաիրավական համակարգի առանձնահատկությունները։ Մեզ համար դա նորություն չէ։ Մենք, ի դեպ, եթե չեմ սխալվում, մոտ 100 տարի առաջ 23 թվին ձևավորել ենք վճռաբեկ դատարան, հետո 25 թվին դարձրել ենք Գերագույն դատարան։ Եվ Գերագույն դատարանը գործել է մինչև երրորդ հանրապետություն, հա։ Ասեմ, երկու ձևի էլ, երկու դեպքում էլ, եւ այս դեպքում որոշ բարեփոխումներով կարելի է նորմալ, այսպես ասած, նու, գալ, այսպես նորմալ ընթացքի, եւ փոխելու դեպքում էլ կարելի է արդյունք գրանցել, կախված նրանից, թե ինչպես, այստեղ մանրամասնությունների մեջ է գաղտնիքը, նրբությունը, եւ ըստ այդմ էլ կերևա, Գերագույն դատարանի գաղափարը մեզ համար նորություն չէ։ Մենք խորհրդային ՀԽՍՀ Գերագույն դատարան ունեինք, ի դեպ շատ դրական այս առումով գոնե, հա, խորհրդային, որտեւ էլի ես ինչ որ լսեցի, ինչ որ մեկ այդպես բան, մենք խորհրդայինից ուզում ենք ինչ որ բան անենք, ազատվենք, չէ, հենց եթե մենք մոտեցնենք խորհրդայինին, կշահենք, ու իմ կարծիքով։ Ինչու որտեւ խորհրդային Գերագույն դատարանը, նու, Գերագույն դատարանը ինքը, այսպես ասած, համ վճռաբեկացիան էր, համ պարզաբանումներ էր տալիս։ Ի դեպ շատ կարևոր բան ասեմ, օրենսդրական նախաձեռնության իրավունք ուներ, դա շատ կարևոր է։ Այսինքն դատական իշխանությունը, որ իշխանության մի թև է, օրենսդրական նախաձեռնության իրավունք չունի, ինքը պիտի դիմի գործադիրին, նախարարին, թե գիտես, այս օրենքում այսինչ բանը գտնում է, որ պիտի փոխվի, հակասում է, ասենք, սահմանադրությանը, հասկանում եք, չէ, առավել ևս, որ Գերագույն դատարանը պիտի, ուզում են տան այդ հարցը, որ ինքը լուծի, չէ, սահմանադրական արդարադատությունն էլ իրականացնի։ Այնպես որ հարցը նրանում է, թե, գիտեք, ամեն մի այսպես տրանսֆորմացիա ցավոտ է, ստրես է եւ պետության համար, եւ հասարակության համար։ Փոխել շենքային պայմաններ, անձնակազմ, ավանդույթներ, դա հազար բան կա։ Բայց, նու, ճկուն անելու դեպքում կարծում եմ լավ կլինի։ Մենք տեսնում ենք, որ այդ խորքային խնդիրները էլ ավելի են սրվում հենց Սահմանադրական դատարանի ճգնաժամի հետ հանգուցալուծման այդ գործընթացում, եւ շատերի կարծիքով այն դանդաղում է, մնացածի կարծիքով հնարավոր է, որ չիրականացվի այն նպատակը, որը սահմանված էր, որովհետեւ ՍԴ դատավորների առաջադրված թեկնածուները ոմանց կարծիքով շատ ակնհայտ ցույց են տալիս, որ իշխանությունը խնդրի լուծման ինքնանպատակ ճանապարհ էր ընտրել եւ որ այդ մարդիկ, արդյոք այն մարդիկ են, որոնք կարող են վերականգնել Սահմանադրական դատարանի այն հեղինակությունը։ Ինձ մոտ ես այնպես եմ տեսնում, որ իշխանությունները ձգտում են, այսպես ասած, չարատավորված մաքուր մարդկանց գտնել եւ նրանցով համալրել կամ փոխել կամ վեթինգի ենթարկել, այսպես ասած, հա։ Այսինքն վեթինգ ոչ թե ինչ-որ տնես մեկին, սենց այսպես ասած, քրքրես, տեսնես, այլ հանես, մաքուրը դնես, վերջացնես։ Այսպես ասած, գլուխը կտրես, նորը տնես։ Դե ինչու՞ չէ, էլ եմ ասում, եթե դա արվի գրագետ, արդարաբար, չգիտեմ, մի խոսքով, պես հավասարակշռ, մասնագիտական, մարդկային, հոգևոր, ինչու չէ, որակները հաշվի առնելով համալրվեն, Գերագույն դատարանը դառնա, ախր Գերագույն դատարանը գերագույն դատարան։ Գիտեք ինչ, իրոք այնպիսի մարմին պիտի լինի, որ համ ժողովուրդը վստահի, ոչ միայն վստահի, պատկառանք զգա, այսպես հասկանում եք, դա լինի սենց Աստծուն փոխարինող մի հատ կառույց, եւ իշխանություններն էլ, գործադիրն էլ, օրենսդիրն էլ, նրանք պիտի վստահ լինեն, որ Գերագույն դատարանը, որ ասեց, ուրեմն այդպես է։ Եվ գիտեք, մեզ համար մեծ շռայլություն է 4 դատարան ունենալ։ Լավ, 3 ատյան, ընդհանուր իրավասության, վերաքննիչ, վճռաբեկ, մի հատ էլ առանձին Սահմանադրական դատարան։ Ի դեպ ասեմ, ես կարծում եմ, որ հուսամ դրա մասին դեռ կխոսվի։ Վերաքննիչի հարցն է պիտի լուծվել, կամ պիտի լուծել, կամ պիտի վերացնել, կամ վերաքննիչին պետք է տալ վճռաբեկ ատյանի լիազորություն, որտեղ հասկանում եք, Գերագույն դատարանը ինքը էլի պիտի լինի որպես վճռաբեկ ատյան, բայց դա շատ ծանր կլինի։ Ես կարծում եմ, ճիշտ կլինի, որ Գերագույն դատարան անգամ եթե ձևավորվի, ինքը ատյան չլինի։ Վճռաբեկության հիմա էլ ի դեպ գործնականում վերաքննիչ դատարանը գործերը քննում է հենց վճռաբեկության կանոններով։ Այսինքն դե ֆակտո վերաքննիչ դատարանը հիմա գործում է որպես վճռաբեկ դատարան, որովհետև վճռաբեկը չի էլ կարա հասցնի։ Ուստի կամ պիտի ուրեմն վերաքննիչ ընդհանրապես վերանա, որտեղ ինքը պարզ չի, սկզբից ստեղծվեց որպես վերաքննիչ, այսինքն գործերը կրկին քննող դատարան, հետո փոխվեց հիմա ըստ էության, էլի եմ ասում, գործում է որպես վճռաբեկ։ Եվ եթե գերագույնը ստեղծվի, այս հարցն է պիտի լուծվի։ Իսկ որքանով կլուծվի առհասարակ խնդիրը հակակոռուպցիոն դատարանների ստեղծումով կամ դատավորներով, արդյոք մենք կարող ենք պայքարել կոռուպցիայի դեմ, քանի որ կոռուպցիան Հայաստանում նշված է, որ առաջնային պայքար է մղվում կոռուպցիայի դեմ, եւ արդյոք կոռուպցիայից զերծ հասարակություն ձևավորելու համար մեզ այլ գործոններ անհրաժեշտ չեն դատավորներից բացի կամ դատարաններից բացի։ Առաջին հերթին մեզ անհրաժեշտ է զարգացած տնտեսություն, որպեսզի կոռուպցիայից զերծ հասարակություն ունենանք։ Դատարանները դրան չեն նպաստելու, լինեն, չլինեն, դրան չեն նպաստելու, կոռուպցիայի դեմ պայքարի անգամ մարմինները, որ եղել են, նորը ստեղծել պետք չի, հա, ոստիկանություն, ԱԱՑ, ՊԵԿ-ը, բան, բոլորը։ Ինչ պիտի փոխվի, առանձնապես ոչինչ։ Բարձր աշխատավարձով նեղ մասնագիտական, մասնագիտացված դատարանը ինչ որտեղ դրական փոփոխություն կառաջացնի, բայց այդտեղ էլ ուրիշ հարցեր են առաջանում։ Չի լինի, որ դատավորները ինչ-որ տարբեր աշխատավարձներ ստանան, դեպի սոցիալական այդ կարգավիճակի տարբերությունը արդարացված չի լինի։ Եվ այլ հարցեր էլ կան, ես այդ մասին խոսել եմ, որ ըստ էության այդ դատավորները կամ այդ դատարանը պարապ է մնալու, որտեղ յուրաքան կոպիտ, յուրաքանչյուր քաղաքագործ քննող դատավորը տարեկան մոտ 1000 գործ քննում է։ Այսինքն ստացվում է թեր բեռնված դատանը ավելի շատ բարձր է վարձատրվելու դատավորները, քան գեր բեռնված մնացած դատավորները։ Ռուսերի պետության ուսին բեռ անիմաստ։ Ընդհակառակը, գիտեք ինչ ինձ մնա, ես խոսել եմ էլի այն ժամանակ, որ մեծ մեծ միավորումների առումով այս ամուսնությունների ուրիշ անելիքներ կան։ Նոր հələ չխոսանք, որ նախագահը այս հարցն է պիտի մտածեն, այդ լավ, ասենք իմ գործը չի, թե այս կառավարություն նախագահ, վարչապետ նախագահ, այստեղ ինչ որ մի բան կամ պիտի նախագահան պետք չի ընդհանրապես։ Անիմաստ է։ Այդ ամբողջ նախագահը անիմաստ է։ Էլի մեր հարկատուների հաշվին պահելը։ Կամ ուրեմն պիտի լիազորություններ տալ, որ կոնկրետ պահանջել էլ, էլի, այսինքն էլի պիտի ինչ-որ, ես կարծում եմ նաև ընտրելով նախագահան, թող էլի վարչապետը լինի հզոր, սուպեր, այդ կարևոր չի, բայց նախագահը լինի, նախագահ էլի ժողովուրդը ընտրի, հիմի պետության գլուխով կլինի, բան կարելի է մտածել։ Ուրիշ բան ասեմ, դատախազությունը դեռ խորհրդային տարիներից եկած իներցիայով լուսանցքում է, ոչ գործադիրի մեջ է, ոչ օրենս բանի, դատականի մեջ է, առավել ևս օրենսդիրի, ինքը սենց առանձին է, չի լինում այդպես, չի կարա տես լինի, որտեվ կա իշխանության երեք թև, հիմի դու որտեղ ես, ախպեր, պարզ չի։ Նախկին սահմանադրության մեջ մտցրած էր դատականի մեջ, բայց բոլորս գիտենք, որ դատախազությունը դատականի մեջ անելիք չունի։ Ինչա, ինչ պիտի արվի, պարզ, Ամերիկա, Իտալիա, շատ երկրներում արդարադատության նախարարության հետ պիտի ուրեմն ամուսնացնել։ Այդ ինչ որ շատ ասեցի։ Այսինքն արդարադատության նախարարը պիտի նույն ինքը գլխավոր դատախազը լինի, այնտեղ արդեն նոր արդարադատություն բառն էլ պիտի փոխել, որովհետեւ արդարադատության հետ ինքը ոչ մի կապ չունի այդ նախարարությունը, գործնականում դարձել է օրենսդիր մարմին, օրենքներ են գրում, գործադիր ֆունկցիաներ առաջ են իրականացնում, իսկ միավորը յուստիցիա բառը իր մեջ ներառում է արդեն ուրիշ բան։ Արդարադատությունը միայն դատարանին է վերաբերում։ Պիտի լինի բան, յուստիցիայի նախարարություն, դատախազությունը մեջը։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ, որ դատական համակարգի բարեփոխումներից գործընթացից զրուցեցինք անկախ դատավոր հասարակական կազմակերպության ղեկավար Պարգև Օհանյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։